ասացեք խնդրեմ սա ինչ ակցիա է եւ ով է նախաձեռնել։ Որոնց հայք շարքային քաղաքացի են, նախաձեռնությունն է։ Ակցիայի բուն միտքը ուղղված ընդդիմադիր ուժերին կամ ընդդիմադիր դիրքերից հանդես եկող քաղաքական ուժերին, ովքեր դեմ են այս իշխանությանը, որպես քաղաքացի ունեմ հարցեր ուղղվեց իրենց, հարցերը հետևյալն են, իրանք 6 կետից են բաղկացած, բայց բուն միտքը հետևյալն է, այսինքն երաշխիքներ են փնտրում, իրենցից եմ ուզում լսել մեծ երաշխիքները, օրինակ այն երաշխիքը, որ իրենք գան, իրենց խոստումները կկատարեն, կամ երաշխիքներ, որ գան անգամ կցանկանան կատարել, կամ փնտրում եմ այս սահմանը, ուզում եմ իրենցից լսեմ այս սահմանը, որից այն կողմ իրենք այլևս ի վիճակի չեն լինի իշխանություն լինելու դեպքում կատարել իրենց խոստումները ու ինքնակամ հրաժարական կտան, կամ ամենակարևորը ինչ լծակներ են առաջարկում ժողովրդին, որ ժողովուրդը վաղ նույն կոտրած տաշտակի առաջ չկանգնի, այսպես ասած անձրևի տակից դուրս չգանգնի կարկուտի տակ, եթե այդ նույն իշխանությունները ապագայում գալիք կամ ի վիճակի չլինեն, կամ չցանկանան հետամուտ լինեն նախապես իրենց տրված ծրագրերին կամ իրենց տրված խոստումներին։ Ու մեղքը հենց այստեղ եմ համարում, որ նախ որևէ ընդդիմադիր ուժ ծրագիր չի առաջարկում, թե ինքը ինչի համար է ուզում գա իշխանության, ու մի մակարդակ ավելի բարձր դիտարկում եմ այն հարցը, որ որևէ ընդդիմադիր ուժ չի ասում, եթե ինքը իր խոստումները չկարողանա կատարել, ինչպես արդեն հարցերի մեջ նշեցի, այս ժողովուրդը ինչ պետք է անի։ Ես ինքս գտնում եմ այդ հարցի լուծում, այդ հնարավոր երաշխիքները իմ տարբերակը սահմանադրական փոփոխությունների շուրջ համախմբելու մեջ է, այսինքն այսօրվա ընդդիմադիր դիրքերից հանդես եկող քաղաքական ուժերը ոչ թե միայն խոսեն, թե ինչքան վատնա Նիկոլ Փաշինյանը, ի վերջո ես որպես քաղաքացի գիտեմ, ինչ գիտեմ, ինձ հերիք է, դրանից ավել ոչինչ ինձ համար չի փոխելու, ասելով ինձ նկատի ունեմ շատերին։ Ինձ համար պետք է իմանամ ոչ թե ինչքան վատնա Նիկոլ Փաշինյանը, ինչը որ բոլորը փորձագետի մակարդակի վրա ասում են, կարևոր չի փորձագետ են, թե քաղաքական գործիչ, այլ ասեն, թե իրենք ինչի համար են գալիս, որն է իրենց նպատակը, որն է իրենց ծրագիրը, ի վերջո ուղղակի ասել Նիկոլ Փաշինյանը վատնա, մենք կգանք ինչ պետք է կանենք, իմ կարծիքով բավարար չի։ Յուրաքանչյուրն իր հերթին իրեն համարում է ամենաազնիվն ու ամենախելացին ու ցանկություն չունի որևէ մեկի հետ համագործակցելու, որովհետև մնացած բոլորին համարում է անազնիվ, անհայրենիք, ծախված եւ այլն, տգետ, միակ խելացին ինքն է։ Ես դա կարող եմ պրոյեկտեմ ճնշող մեծամասնության վրա, զուտ ապահովությունից ելնելով կարող է 1-2 հոգի տենց չլինեն, դրա համար ապահովության համար ասում եմ ճնշող մեծամասնություն է։ Խիստ բաժանում կա Ռուսաստան արևմուտք այդ հարցի շուրջ, որ այս հասարակությունը ուղղակի կիսում է երկու մասին, լուրջ կիսող հարց է իմ համար նաև այդ նախկին ներկա կոչվող խոսույթը, որը եւս թույլ չի տալի այս հասարակությանը համախմբել։ Ու հենց այդ կոնտեքստում նաև արցախցի, հայաստանցի բաժանարար այդ գծերը։ Նու դա իմ կարծիքով ավելի քիչ է ու չեմ կարծում դա խանգարող է համախմբման հարցում, չէ, իմ դեպքում պետական մակարդակ։ Հա, չէ, ես չեմ խոսում պետական իշխանություններն ինչ են առաջ տանում, ես խոսում եմ ինչ են առաջ տանում նաև ընդդիմադիր կոչվածները։ Ի վերջո դրանք շատ կարևոր են։ Եթե ես չեմ բացառում, որ որևէ քաղաքական ուժ կարող ունենա դիրքորոշում արտաքին քաղաքականության մեջ, բայց ոչ այս փուլում։